հանրունակալությամբ իրենք կերծելու են, ես կանխակա ասում եմ, պետք են լույսերը կանջատեն, ազեր այլանդակություններ կարող են անել, եւ այդ հանրակրեն կանցկացնեն։ Եկեղեցու եւ հարավարապետն 2018-ից սկսած 4-րդ մեծ հարձակումն է, երեքը ձախողվել են։ Հիմա մենք խնդիր չունենք հակադարձելու, ասելու դուք այդ որ խիստ սրցավեք նացիստական ինչ-որ ողջունների բաների, բանը նա ձեր մոտ նայեք, թեև կարող ենք ասել, եւ դրա բարոյական իրավունք մենք ունենք։ Փաշտյան արմա հակառակը, Լավրով ասում է չկա միջանցք, այդ միջանցքը մտներից է քանեք, հա։ Ռուսաստանը փորձում է նաեւ հարավից հարվածել,